Gyurjan Kaskat, tsankatsats hamematutsum mer oktine. Շատ դեպքերում, երբ որ երեխան դիմադրում է կրթության process-ի, մենք ինչ գիտենք, կարող է տարա ձևի եւ տարա չափի պատճառով։ Այսինքն դա այնքան նորմ, այնքան խորը հարցեր կան, որոնց մենք չենք անդրադառնում։ Եվ ուզում եմ ասել նաև հետևյալը, որ սովորաբար կամ շատ հաճախ պատահում այնպես, որ կառավարությունները շատ թեմաներ կան, չեն անդրադառնում հենց այն պատճառով, մտածելով, որ դա հանրային որոշակի բան առաջացնելու, հանրային ոչ թե դիմադրություն, դիմադրությունը չի կարևոր, հանրային ընդ որում այնպիսի դիմադրություն, որ կարող է ունենալ դրսևորումներ, կարող է լինի վիրավորական ռիտորիկա, վիրավորական ընդհուպ բանը հասնի հայ հոյանքների եւ այլն, եւ այսպես շան բոլորն էլ մարդ են, չէ՞։ Ոչ մեկ չի ուզում, որ դա տեղի ունենա իր հասցեին, բայց ես ուզում եմ մի հետեւյալ բանը ասել, բա եթե այսօրվա իշխանությունը չի ուզում այդ հայ հոյանքը վերցնի իր վրա, վաղվա իշխանությունը չի ուզում այդ հայ հոյանքը վերցնի իր վրա, որովհետեւ հայ հոյանքը ինչ որ երբեմն գործի աշխատանքի հարակից էֆեկտն է, հարակից էֆեկտն է, բա ո՞վ է անելու դա, ո՞վ է անելու այդ աշխատանքը։ Սա շատ կարևոր հոգեբանական եւ ընդհանրապես քաղաքական հարց է, շատ կարևոր քաղաքական հարց է, եւ իշխանությունը պետք է պատրաստ լինի որոշումներ կայացնել, իհարկե այդ որոշումները պետք է լինեն քննարկված, ուսումնասիրած, ինչպես ասում են, ինֆորմացված, բխող երկրի երկարաժամկետ, միջնաժամկետ, կարճաժամկետ շահերից։ Բայց նաև առավել եւս այսօր այդ լծակը ավելի բանա գործում, ուղիղա գործում, որովհետեւ կան սոցիալական ցանցեր եւ այլն, եւ այդպես շարունակ, այդ սոցիալական ցանցերի միջոցով հիբրիդային բաներ, բանաձևեր գործելու։ Բայց էս էլ պետք է մենք արձանագրենք, որ իշխանության գործը է դա։ Եթե մենք ուզում ենք անենք բաներ, որ բոլորը միշտ ամենտեղ ընդունեն ծափերով, դա չի լինելու։ Մեզ երևի պետք է փորձել բեմական գործունեությամբ զբաղվել, որտեղ չնայած այդտեղել հեշտ չի, այդել հեշտ չի, երբեմն այդտեղել լոլիկներով ու ձվերով ընդունելու պրակտիկա այդտեղել ալնում։ Բայց ես նկատի ունեմ հենց այդտեղ քաղաքական կամքը եւ այդտեղ առաջնորդության փորձությունը։ Դու ի վիճակի ես առաջնորդել, թե ի վիճակի չես առաջնորդել, չը բանանելով, չը բացառելով, որ որոշումները միշտ իդեալական որոշումներ չկան, բոլոր որոշումները հենց այդ աբարթությունը, եթե իդեալական որոշումներ լինեին, կառավարությունը լինելու մեջ ոչ մի բարդություն չէր լինելու, գնում ես ասում ես ինչ որոշում կայացնենք, պատասխանը պարզ է, իդեալական որոշումներ, ընդունում ենք կառավարության 1506 արդեն ոչ թե ն, այլ ի որոշումը, որպես իդեալական որոշում, բայց այդպես չի լինում։ Եվ ես ուրախ եմ, որ մենք ի վիճակ ենք նաև կայացնել այդ որոշումները, իհարկե ստանդարտ հետ կապված մի քիչ սա այդքան բարդ որոշում չի, ստանդարտը սահմանելը, պրոբլեմը ստանդարտը կիրառելու մեջ, ես համոզված եմ, որ եթե գնանք հիմա մենք մեր ընդունած ստանդարտներ կիրառման հետևից, կտեսնենք, որ առնվազն գոհացուցիչ մակարդակի չեն այդ ստանդարտների կիրառումը, բայց դա էլ ինչ է նշանակում, նշանակում է, որ պետք է հետևողական շարունակել աշխատել։ Շատ լավ, եթե այլ դիտարկումներ չամեցեք, պարոն Բադաս։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, քանի որ մենք եւս մաքսաձեռնման փուլում առնչվում ենք որոշ ստանդարտներին եւ համապատասխանության փաստաթղթեր պետք է ունենան հարկվճարողները, ես նաև մի տեսանկյուն ներկայացնեմ, որ շատ կարևոր է, որպեսզի մենք հարկվճարողի աչքով էլ տեսնենք պրոցեսը, եւ հաճախ դժգոհությունները գալիս են ոչ թե նրանից, որ իրենք չեն ուզում իրենց ապրանքը համապատասխանի ստանդարտի, այլ իրենք վստահ չեն, որ պրոցեսի արդյունքում իրենք ստանում են բովանդակություն, ոչ թե փաստաթուղթ, եւ հաճախ են բոլոր մարմինները, որոնք որ այդ փաստաթղթերը տրամադրում են, այսինքն ստանդարտին համապատասխանության, այսինքն տեխնիկական կանոնակարգին համապատասխանության, տնտեսվարողների դժգոհությունը գալիս է նրանից, որ իրենք նախ չգիտեն
ում են դիմում, ինչ ընթացակարգով, ինչ ակնկալել, ինչ ժամկետում իրենք ստանան այդ փաստաթղթերը, եւ փաստաթղթերը ստանալուց հետո մենք բիզնեսը եւ քաղաքացին չգիտի նաեւ հաճախ որոշ դեպքերում չգիտի արդյոք այդ փաստաթղթի բովանդակությանը մենք կարող ենք վստահել թե ոչ։ Դրա համար շատ կարևոր է, որպեսզի մենք ապահովենք բոլոր այն լաբորատորիաները, այն կարողությունները եւ այն մասնագետներին, որոնք մեզ վերջնարդյունքում կտան այդ բովանդակությունը։ Մենք հարգվճարողներից ազդակները ստանալով նաև հաճախ արձանագրում ենք, որ խնդիրը հենց պրոցեսը եւ այդ ստանդարտների իմպլեմենտացումը պրակտիկա։ Այո, իհարկե, եւ մենք այս երբեմն նաև որոշումները, որ կայացնում ենք, իրականացման փուլում մենք մեկ էլ պարզում ենք, որ այդտեղ ինչ-որ աբսուրդային բաներ կան, աբսուրդային իրավիճակներ կարող են լինել, որը որոշման ծագումնաբանությունը կասկածի տակ չի դնում, բայց խնդրահարույց է։ Օրինակ, մենք այսօր մեր շուկայում ունենք բոլոր շուկաներում, սկսած Սնդամը թերքից ավարտած մնացած շուկաներում, ունենք իրավիճակներ, երբ որ վաճառվում են որակի ստանդարտի հետ կապված առնվազն մեծ հարցեր ունեցող ապրանքներ, սկսած խաղալիքներից ավարտած ամենատարբեր այլ ապրանքներով։ Եվ մեզ համար կարևոր է, որ այդ ստանդարտին համապատասխանություն ապահովենք, բայց մենք, երբ որ այս հարցի հետևից գնում ենք, վերջերս քննարկում ենք, ասում ենք, մենք մեր որոշումներով կարող է այնպիսի մի իրադրության առաջ կանգնենք, որ օրինակ, ինչ ասեմ, այտենց շատ մի քիչ աբսուրդ օրինակ բերեցինք նաև քննարկման ժամանակ, որ հասկանալի լինի, որ երբ որ Հայաստանի Հանրապետություն օրինակ Mercedes-Benz-ը ներմուծվում, կարող ենք մենք մեր որոշումներով այնց աբսուրդ իրավիճակի առաջ կանգնենք, որ ասենք, գիտեք ինչ, մի հատ պիտի տանենք մեր սերվիսում ձեր Mercedes-ը փորձակնության ենթարկենք, դրանք մեր ստանդարտին համապատասխանում է, դա թե չէ։ Այսինքն սենց իրադրությունների հետել պոտենցիալ կարող ենք բախվել, եւ այստեղ էլ պետք է որոշումներ կայացնենք, որպեսզի այդ գծերը շատ հստակ գծվեն, որպեսզի մենք ինքներս մեզ վատ վիճակների մեջ չդնենք։ Համեցեք, պարոն Թոմաս։ Շնորհակալություն մեծարգու պարոն վարչապետ, ինչպես նշեց պարոն Պապոյանը, այս փաթեթում ներառված է 12 ստանդարտ, որոնք վերաբերվում են տարածական տվյալներին, եւ կուզենայի առանձնացնել դրանց մեջից օրինակ մեկը, որը վերաբերվում է հասցեներին։ Մենք այսօր ինչ խնդիր ունենք Հանրապետությունում, որ օրինակ եթե շտապօգնություն են կանչում, հետո ստիպած ենք լինում իշնել ներքևի փողոցի շտապօգնությանը դիմավորել, որպեսզի ցույց տանք, թե այդ հասցեն որտեղ է գտնվում, որ մեքենան կարողանա մոտենալ։ Այսինքն նմանատիպ հարցեր կան, որ նման ստանդարտի ընդունում է, հետագայում պետական մարմիններին թույլ են տալու մեկ միասնական ձևաչափով ստեղծել հասցեների ինտեգրված բազաներ, եւ դա օգնելու է մեզ արդեն նույն այդ առաքանների առաքման, նույն ոստիկանությանը որոշակի ծառայությունների մատուցման, առողջապահական ծառայությունների մատուցման, եւ ուզում եմ նշել, որ այս փաթեթում ներառված 12 այդ ստանդարտները, որոնք որ կան, ամբողջությամբ համապատասխանում են կառավարության 21-26 թվականի գործունեությունների ծրագրին, որտեղ ներառված է առանձին կետ տարածական տվյալների ենթակառուցվածքի մասով, եւ այս ստանդարտների հաստատումը մեզ թույլ է տալու, որպեսզի մենք այդտեղ թռիչքաձև զարգացում ապահովենք։ Շնորհակալություն։ Պարոն Թոմասյան, հիմա դուք մինես թեմա բացեցիք, որովհետեւ երբ որ դուք խոսում եք, ես մտածեցի, որ ես առաջ անգամ եմ իմանում, թե մենք ինչ ենք գնում շտապօգնության դիմավորելու, ես միշտ թվացել եմ, թե դա քաղաքավարությունից է։ Պարզվում է, դրա պատճառն է, որ մենք հասցեի ստանդարտ չունենք, որ դժվար է բացատրել, թե ես հասցեմ որտեղ է գտնվում։ Անկեղծ եմ ասում, ինչքան էլ ամոթ է հնչում, բայց ես առաջի անգամ եմ տենց բանի մասին, շնորհակալ եմ, որ էլի մարդիկ միացան ինձ, որ իրանք նույնպես կապես, ինձ թվում էր, թե դա ուղղակի տենց բժշկի մասնագիտության նկատմամբ առանձնահատուկ հարգանքի դրսևորումա, երբ որ մենք գնում ենք փողոցում կանգնում, որ շտապօգնությունը արարողակարգային տրամաբանության մեջ էի նայում, բայց իսկապես տեսեք, ծիծաղում ենք, բայց իսկականից ինչ բան, չէ, ինչ ես քննարկեցինք, ինչ ենք քննարկում, դժվարանում ենք, բարդ օրինակներ ենք բերում, բայց հիմա պարզվեց, որ այդ ստանդարտի բացակայության պատճառով մեր շտապօգնությունը, մեր հրշեջ ծառայությունը, մեր
Cam gîdec înci. Aprang mata caro, amerhasen câtnele et capat, dezvăluitumnele. Parzuma et standardi ce galis. Ief cartumem la vam popumeres cândarcma. Şad la vârta de vreme cuvâr cuțan, ofcren dem voroşman întumane, dem chica voroşum întumvate.